Բարև ձեզ հոկեյի արգելի սիրահարներ, Fast Media-ն սկսում է ձեր ուշադրությանը ներկայացնել հոկեյի աշխարհի առաջնության 4-րդ դիվիզիոնի վերջին 5-րդ տուրի հանդիպումների տեսությունը։ Ուզբեկստանի հավաքականին բաժանում էր ընդամենը 1 հաղթանակ ու CAC թիմը գլխավոր էր 4-րդ դիվիզիոնը, այդպես էլ եղավ առանց որևէ խնդրի։ Ուզբեկստանի հավաքականը նաև հաղթեց վերջին տուրում 18 տափողակ ուղարկեց Մալազիայի դարպասը եւ դերակատարները։ Այդպես էլ չփոխվեցին Կրավչենկոն, Դորոֆեևը եւ Ժիլովը։ Սկսեցին հանդիպումը միավորներ վաստակելով, Վազիմովը բացեց հանդիպման հաշիվը միայն այդ գոլի դրվագում, նրանցից ոչ մեկը միավոր չվաստակեց, բայց անմիջապես 3 րոպե անց Կրավչենկոն շատ գեղեցիկ նետումով կարողացավ կրկնապատկել առավելությունը։ Տեսնում ենք 3-րդ գոլի։ Կրկնապատկերը Դորոֆեևը նետում կատարեց, որից հետո յուն չկարողացավ հեռացնել տափողակը եւ արդյունքում դարպասապայի գոտում շատ հաճախ էր փոփոխություն կատարում Մալազիայի հավաքականի գլխավոր մարզիչը։ 4 եւ 5-րդ տափողակներն էլ հայտնվեց դարպասում առաջին 10 րոպեների ընթացքում Նասիրովը եւ Ռուստամխոնովը երկու անգամ պատժեցին Մալազիայի հավաքականին ու արդյունքում ստացվեց այնպես, որ առաջին 10 րոպեներից հետո արդեն ամեն ինչ պարզ էր։ Երկու հանդիպումից առաջ էլ այնպես չէ, որ սպասելիքներ կային, որ կկարողանար Մալազիայի հավաքականը միավոր կորզել այս մրցավեճում, չմոռանանք, որ մեր ընտրանին էլ առաջին տուրում շատ վստահ հաշվով առավելության ասավ 24-3 հաշվով հաղթեց նույն Մալազիայի թիմին։ Բայց առաջին խաղապուլում Մալազիայի հավաքականի հոկեյիստներին հաջողվեց կրճատել հաշվի տարբերությունը, մեկի փոխարեն Գոն կարողացավ 2 տափողակ ուղարկել Ուզբեկստանի հավաքականի դարպասը, իդեպ Ջուանջի Գոն 20 տարեկան այս հարձակվողը կարելի ասել գլխավոր առաջատարներից մեկն էր Մալազիայի թիմի, բայց ցավոք այս թիմը չկարողացավ ոչ մի միավոր վաստակել եւ Երևանից հեռացավ առանց միավորի 20 տափողակ ուղարկեց մրցակիցների դարպասը եւ զուգահեռ բաց թողեց 76-ը։ Երկրորդ խաղապուլում Կրավչենկոն եւ Սինյավսկին մեկական անգամ գրավեցին մրցակցի դարպասը, Մութֆաձլին կարողացավ այդ ընթացքում մեկ անգամ հիշեցնել տալ իր մասին, բայց այդ ժամանակ արդեն հաշիվը 13-3 էր, այնպես որ նույնիսկ այդ մեկ տափողակը երկրորդ խաղապուլում ոչինչ չփոխեց, բայց երրորդ խաղապուլում մեկ տարբերություն եղավ, որ Ուզբեկստանի հավաքականը շարունակեց գրավել մրցակցի դարպասը, 5 տափողակ Պոպովը, Սինյավսկին, Ռուստամխոնովը, Ժիլովը եւ Դորոֆեևը, իսկ արդյունքում փորձառու Խումոյի հարձակվողը Եգոր Դորոֆեևը Ուզբեկստանի հավաքականում վերջին տափողակը նետեց այս մրցաշարի ու թիմը արդեն հասկանալի է նվաճեց 3-րդ դիվիզիոնի ուղեգիր։ Ուզբեկստանի թիմից միանգամից 5 հոկեյիստ լավագույն 7-յակում էին ռմբարկուների ցանկի Կրավչենկոն, Ժիլովը, Սինյավսկին, Դորոֆեևը, իսկ լավագույն պատկերը գրանցեց հենց Վադիմ Կրավչենկոն 25 միավոր վաստակեց 13 գոլ եւ 12 ասիստ գրանցեց իր հաշվին Ուզբեկստանի հավաքականի հարձակվողը։ Գլխավոր ասիստենտի պարտականությունները մնացել էր Ժիլովի։ Ուսերին Վասիլի Ժիլովը 6 տափողակ նետեց մրցակիցների դարպասը, բայց ուշադրություն միևնույն ժամանակ կարողացավ 19 ասիստ գրանցել իր հաշվին եւ իհարկե եթե դարպասային գոտում այդքան սեյվեր էլ չկարողանար գրանցել։ Յուն դա կնշանակեր, որ նույն պատկերը կլիներ ինչ Հայաստանի հավաքականի դեմ հանդիպման ժամանակ։ Մեր ընտրանին էլ կարողացավ վստահ 14-1 հաշվով ավարտին հասցնել այս մրցաշարը, առաջին խաղապուլում 8 տափողակ նետեց Վադիմ Գուսկովի թիմը մրցակցի դարպասը եւ այս գոլային հիթ շքերթը սկսեց Կովալենկոն հանդիպման մեկնարկից 17 վայրկյան անց Գրիվիխի եւ Կուզնեցովի կատարած փոխանցումներից հետո կարողացավ բացել հանդիպման հաշիվը։ Իհարկե առաջին 4 րոպեների ընթացքում որոշ չափով հյուրերը փորձում էին պատասխանել, բայց միևնույն ժամանակ փայլուն էր աշխատում դարպասային գոտում էր հիմնական պահապանը Փութուրյանը հերթական փայլուն հանդիպումն անցկացրեց եւ երկրորդ տափողակը չուշացավ Խուդյակովը Դավթյանի եւ Արսեն Ասատրյանի կատարած փոխանցումներից հետո գրավեց դարպաս, իդեպ այս դրվագում Դավթյանը հրաշալի աշխատեց, միայնակ առաջ շարժվեց ու դասավորեց այս գրոհը մեր հավաքականի տաղանդավոր պաշտպանի համար Խուդյակովի։ Թվային առավելությունից օգտվեց Մաքսիմ Կուզնեցովը եւ այս one-timer-ով կարողացավ հաշիվը դարձնել 3-0, բայց Կուզնեցովն էլ չէր պատկերացնում, որ 1 րոպեի ընթացքում նման ֆանտաստիկ դուբլ է գրանցելու իր հաշվին,
անհատական վարպետությամբ շարունակեց փայլել Մաքսիմը եւ հերթական տափողակն ուղարկեց Ինդոնեզիայի հավաքականի դարպասը։ Այնուհետև հաջորդեց Կրիվիխի գոլը թվային առավելության պայմաններում եւ նաեւ քանակական առավելությունից օգտվեց նաեւ Խուդյակովը։ Առաջին խաղափուլում թե Խուդյակովը, թե Մաքսիմ Կուզնեցովը եւ թե Կովալենկոն կարողացան դուբլ գրանցել իրենց հաշվին եւ հսկայական առավելության պայմաններում մեր թիմի հոկեյիստները գնացին հանգստի։ Արդեն երկրորդ խաղափուլում Արսեն Համբարձումյանի գոլը մեծացրեց առավելությունը, արդեն 9 տափողակի հասցրեց, որից հետո էլ արդեն Սերգեյ Կուզմինովը գրավեց մրցակցի դարպասը, փորձառու 46-ամյա հարձակվողն էլ իր խոսքն ասեց երկրորդ խաղափուլում, հաջողվեց Ինդոնեզիայի թիմին ընդամենը մեկ անգամ գրավել մեր դարպաս, իդեպ փոփոխություն տեղի ունեցավ նաև մեր դարպասում, հիշեցնեմ, որ Փութուլյանի բեքափներ Մազանկոն եւ Մազանկոն եկավ օգնության, բայց մի շարք սեյվերի կողքին Սիրեգարին հաջողվեց գրավել մեր հավաքականի դարպասը, 17-ամյա արձակվողը Քենեթ Սիրեգարը վստահ Ինդոնեզիայի հավաքականի առաջատարներից մեկն էր, եթե ոչ հենց հիմնական առաջատարը, նա հերթական գոլը կարողացավ գրանցել իր հաշվին, վայրկյաններ առաջ Սաղաթելյանի մասնակցությամբ դրվագներ մեր էկրաններին, Ասատրյանը եւ Կուզնեցովը այդ դրվագում մեկական անգամ կարողացան ասիստ գրանցել եւ արդյունքում օգնել Սաղաթելյանին։ Իսկ արդեն երրորդ խաղափուլում Կրիվիխ, Խուդյակով, Կուզնեցով եղբայրները մեկական անգամ նույնպես գրավեցին մրցակցի դարպասը, արդյունքում 14-1 հաշիվը գրանցվեց Հայաստանի հավաքականից ամենաարդյունավետը Արտյոմ Կուզնեցովն էր, այս 5 տուրերից հետո 17 միավոր վաստակեց Արտյոմը եւ 10 գոլ ու 7 ասիստ գրանցեց իր հաշվին։ Վերջին հանդիպումը կայացավ Իրանի եւ Քուվեյթի միջև, հերթական հակառեկորդը Իրանի հավաքականի, երրորդ հանդիպումն անընդմեջ, որ թիմը չկարողացավ ընդհանրապես տափողակ ուղարկել մրցակիցների դարպասը, հիշեցնեմ, որ երկու անընդմեջ խաղ առանց գոլի դեռ ոչ մի թիմ չէր անցկացրել 4-րդ դիվիզիոնում, հիմա այս հակառեկորդը հենց Իրանի հավաքականը թարմացրեց ու պարտվեց 0-11 հաշվով Քուվեյթի թիմին։ Արդյունքում մեր հավաքականը զբաղեցրեց երկրորդ հորիզոնականը, գլխավորեց 4-րդ դիվիզիոնը Ուզբեկստանի թիմը, սակայն մենք կարողացանք ՍԵԻՍ-ի թիմին հաղթել, բայց 0-4-ից խաղ վերադառնալուց հետո չկարողացանք պարտության մատնել Քուվեյթի թիմին։ Արդյունքում առաջին հորիզոնականում մնաց Ուզբեկստանի հավաքականը եւ նվաճեց երրորդ դիվիզիոնի ուղեգիր։ Հայաստանի հավաքականը երկրորդն էր 12 միավորով եւ նորից հաջորդ տարի խաղանք 4-րդ դիվիզիոնում, Քուվեյթի հավաքականը զբաղեցրեց երրորդ հորիզոնականը եւ Քուվեյթի իմացել 11 միավոր էր, Մալազիան առանց միավոր վաստակելու մնաց 6-րդ հորիզոնականում։ Հաջողություն մաղթենք մեր հավաքականին ու սպասենք թե հաջորդ տարվա ելույթների տեսությունն էլ ձեզ համար մեկնաբանեց Սարամ Ավագյանը։